Dalmai Aigineri Octagorțoc Vadasarian Manușa. Orem în tari, iar mășa cum e meta Aigineri. Iar resunt tari anant meci, muțelem, geri, hori, varți. Iar resunt tari ce ați mânce, paimana grile reanale, tasă tară, vele în paimana grile. Paimana grile reața, paimana grile reața, meng dimețim ca ravaruțiun, dimețim, vorbesc ca capetanii, hamain patcanu, hohatarați, ca capetanul, mez niște asețin. Paimana grele, iar care asnel ceng caro, vor o te hamain chine patcanu, hohere, baiți mășache, caneder, zez, anhangestas nocica. Iar panhangestas noclini, țăragir, iar care as noclini, meng arachin hertin că de meng zez, duc calor se hane șurț, van accept, e în tanul haita aricăda. Saca în aisor, iar cu hazar, ut tvakanits arten ka mer nakhkin ishkanavornerin hajoghvel a hogher niren tsovanel u mes tgeyak chpahel menk 1991 tvakanis vorpes protestakaner statsel enk et hoghere hoghere u mshakum enk mer iskakan sepakan entaniki trvats hoghi k nman an guyki nman voch mi mutsel enk bolor katronere jeri hoghi minchev 2013-14 tvakanne թվականները։ Եվ այսօր արդեն օլիգարխները վերցնում են ժողերը։ Առանց մեզ տեղյակ պահելու չափագրել են, նշած ժողերով անջատել են մասմասի նայել ժողերը, միտումնավոր ջուր չմատակարարելով, միտումնավոր ամայացնում են։ Իդեպ ասեմ ձեզ, որ կառավարությունը միշտ ներկայացրել են, թե տարածքը ամայի է, բայց տարածքը ամայի չի։ Հարգելի կառավարություն, դուք մի անգամ դուրս եկեք ձեր հարմարավետ գրասենյակներից, եկեք շրջեք Դալմայի այգիներում, տեսեք, իրոք Դալմայի այգիները ամայի են, թե ամայի դարձրել եք։ Ասեմ ձեզ, որ այս տարի գարնանից երկու անգամ հրդեհվել է տարածքի որոշ մասեր։ Որն է պատճառը, ինչու են չորացրել այգիները, ինչ նպատակ ունի։ Կառուցապական համար, կառուցապական համար, այդտեղ ներքին կարգով վերցրել են, մեզ տեղյակ չեն պահել, մեր հարցերը չեն լուծել։ Մենք էլ սպասում ենք, մենք շատ հանգիստ նստել ենք մեր տանը, որ բանան են, գան ասեն, դուք ապորինի եք այս տարածքում։ Պետ պայմանագիրը լրացել է, բայց մեզ չեն վճարել, որ մենք դուրս գանք։ Մեզ իրավունքներ ունենք դեռ, մեր ծառեր կանաչա, մենք մեր երեխաներին ապահով մենք այդ մարկերով։ Արի ու այս օրվա դրության կոլուշկաները խփում։ Հա, թող կարքին արտեստենք ոնց անելու։ Խոսեցիք օլիգարխների մասին, կոնկրետ անուններ կնշեք, ով է վերցրել ձեր տարածքները։ Օրինակ մեր տարածքի մի մասը վերցրել է Կոնվերս բանկի նախագահ Տաճատյանը, Տերտա Արմեն Տաճատյանը, նախկին պատգամավոր։ Արմեն Տաճատյանը, ուրեմն 2008 թվին վերցրել է 8.2 հեկտար, այսինքն 8200 մետր, 13 թվին ընդլայնել է իր չափագրումների ծավալը, ընդլայնել է, ավելացրել է, և ոչ մի բան չեն արել մինչև հիմա, որից հետո 2019 թվականի մայիսի 30-ին հաստատել է Մարությանը իր այդ չափագրման է տեղեկանքը, թուղթը, հատակագիծը, Արթուր Մեսչյանի գծագրով հատկացրել են, ու այսօր էլ, ասեմ բարիս ամենաուղիղ իմաստով, Սիզամարգերը Մոնտեմելկոնյա փողոցին հարողջերում են, ծառերը, որ թթվացին է տալիս Երևանին, որ սնուցում է այդքան ընտանիքներ, ամփոփ թիվ չեմ կարող ասեմ, բայց մոտ 50-60 ընտանիք սնուցում է, կերակրում է, ովքեր որ պետության վզինչ են ծանրացած, իրենք իրենց քրտինքով աշխատում ապրում են, այս տարիքի մարդիկ, տեսեք, աշխատում ապրում են, ընտանիք են պահում, օրինակ կոնկրետ իմ ընտանիքը 10 հոգուց բաղկացած ընտանիք չի աշխատում ոչ մի տեղ, մենք այդ հողով ենք ապրում, ունեմ 4000 մետր հողատարածք, ապրում եմ այդ հողով, աշխատել եմ, ընտանիքով ծառեր ենք դրել, այսենց ամայի հողից ծառեր ենք դրել, երբ որ կոլտեսությունը լուծարվեց, այդ հողը տրամադրեցին, միայն թմբեր էր, ուրիշ ոչ մի բան չկար, բոլորը լավ գիտեն, հիմա եկեք տեսեք իմ այգին, ես ձեզ հրավիրում եմ, մի հատ եկեք տեսեք իմ այգին, ինչ այգի է դարձել։ Հիմա այդ այգում դուք աշխատանքներ իրականացնում եք։ Անպայման իրականացնում ենք։ Մենք մտա վախություն ենք։ Ջուր չկա որ ջուր։ Պարզապես ջուր չկա։ Ծառերը չորանում են։ Երկար ժամանակ 5000 տարվա պատմություն ունեցող ջրանցքը, որ առանց պոմպի
օգնության ջուրը մատակարարել տարածքին, այսօր ընդամենը քիչ տարածք ամնացել չենք կարողանում ջրենք։ Պատկերացնում եք, ասեն դե ձեր բաժինն է ձերը։ Նրանք ջուրը կտրում են, ասում են ոչ թողչորանը։ Հա, դե ուղի տումնավոր, բարիս ամենաուղիղ իմաստով ուղի տարածքը ոչ թե այգիա։ Այ դա են հաստատում, մեր ջուր չեն տալիս։ Ես կարող եմ ցինած եմ դեսը լավ։ Չգիտեմ, ասի, սկզբից որ լուծարվելա կոլտրուտեսը, մեր սեփականության իրավունք էին տալիս։ Ռոսյանը։ Իսկ հետո ինչ ինչ պայմաններով պայմանագրային դարձրեցին, սերտիֆիկատները մնաց բանում կառավարության հովանավորության տակ։ Դա արխիվը չորացավ, ինչ արա վառեցին, կորցրեցին հետքերը, որ մարդիկ սեփականատեր չլինեն։